դիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, ինչպես եք վերաբերվում այսօր Երևանի փողոցներում տեղի ունեցող ցույցերին։ Շատ բացական եմ վերաբերվում, որովհետև մարդիկ, ովքեր մասնակցում են այդ ցույցերում, պետք է նաև մի փոքր հիշողություն ունենան, հեռու չգնան պատմականորեն եւ հիշեն, թե ինչ էին իրանք ստանում նախկին իշխանություններից իրանց կառավարման ժամանակ եւ ինչ ակնկալիքներ ունեին, խապանքի մեջ ապրելով, ոչինչ չեք կարողացնել։ Պետք է մեր հույսերը ճիշտ ուղությամբ ուղենք, մեր դիրք մտածենք ավելի ազգային մտածելակերպով, ոչ ինչ որ մեկին հաջողանալու։ Մեր մեջքերը ուղենք ու ուղիղ նայենք ճշմարտությանը, հասկանանք, որ ոչ մեկից ոչինչ չենք կարող ակնկալել, եթե մենք չունենք մեր սեփականը։ Սա զուտ աթորակրիվ է, որը նախկինների եւ պետք է ազգը հասկանա մի բան, չի կարելի մասնատվել, բաժանվել մերոնց, ձերոնց եւ պետք է չթուրքացնել հայերին, ովքեր համամիտ չեն իրանց պայքարի հետ։ Այսօր շատ վատ տենդենցիա գնում, որ անձնական վիրավորանքի են անցնում, ովքեր մեր հետ չեն, ովքեր մեր կողքին չեն, ովքեր ձեր կողքին չեն, ավելի գիտակից են եւ ավելի լավ են նայում ապագա երեսին։ Հասկանում են, որ ձեր կողքը լինելով մենք ուղղակի ապագա չունենք։ Ես իրանց բաց երեսով այսպես նայելով ասում եմ, ձեզ հետ գալով դեպի ձեզ մենք ապագա չենք ունենալու։ Հա, ես տենց մտածում եմ, այս ներկայիս իշխանությունը պետք է հեռանա միանշանակ, բայց թե ովքեր կգան իշխանության, այս պահին նենց մարդիկ չկան, էլի, որ իրանց արժի վստահել, որ իրանք գան այս պահին իշխանության։ Ներկայումս չեմ վստահ։ Իսկ լսել եք ազգային ժողովրդավարական բևեռի մասին։ Հա, լսել եմ։ Ինչ կարծիք ունեք իրանց մասին? Տենց նոր ուժ են իրանք, չգիտեմ, եթե համեմատենք այս ներկայում գործող երկուսի մեջ, իրանք պետք է փորձեն ինչ-որտեղ, միգուցե կարողանան ինչ-որ բան անել։ Արցախը դա Հայաստանն է։ Ես բազմիցս հիմա, որ ժամանակա ժամանակ նայում եմ կոմենտներում գրված այդ բոլոր արցախցիներին քշեք, չէ, Արցախը դա Հայաստանն է։ Իմ երեխան, իմ քրոջ ամուսինը զոհվել է 90-ականների պատերազմին, իմ երեխան այսօր կանգնած է Արցախի սահմանին, չի եկել Հայաստան ծառայելու, ծառայում է դեռ, չի զորացրվել դեռ, հուսանք շուտով, եւ չպիտի տարանջատել, Արցախը չի կարող առանձին երկիր լինել, Արցախը դա Հայաստանն է, Հայաստանը դա Արցախի հետ մի ամբողջություն է, բայց չեմ էլ ուզում, որ թուրքամետ, ռուսամետ մարդիկ մտածելակերպ ունեն եւ ամբողջ ազգը մասնատվել է նույն ընտանիքում, մարդիկ իրար թշնամի են դարձել։ Կողմեմ իշխանափոխության, պատերազմից հետո իրանք ոչ մի լավ ակնկալիք իրանցից չունենք, բայց չգիտենք էլ ում հետևից գնանք։ Միակ ցանկությունս, որ խաղաղություն լինի ու էլ պատերազմ չլինի, էլ ավել զոհերով։ Ես սկսել եմ ոչ մեկին չհավատալ, որտեղ ոնց նայում եմ, ոչ մի լուրջ բան չկա։ Իսկ լսել եք ազգային ժողովրդավարական բևեռի մասին, եթե այո, ինչ կարծիք ունեք։ Ճիշտ ասած լսել եմ, բայց ոչ մի բան չեմ կարող ասել։ Ավելի շատ դրսից եմ լսում իրանց մասին, բայց չեմ կարող ոչ մի բան ասել։ Իսկ եթե տեսնեք այնպիսի մի ուժ, որը ներկայացնում է հստակ ծրագիր, հստակ սկզբունքներով, կկանգնեք այդ ուժի կողքին։ Անպայման կկանգնեմ եւ կգնամ հետնե, որովհետեւ ասենց ապրել հնարանի չի։ Իսկ լսել եք ազգային ժողովրդավարական բևեռի մասին, եթե այո, ինչ կարծիք ունեք։ Այո, շատ դրական, да. Так что если они придут и представить свою программу, хотя я знаю их программу, и мне она нравится, русская нация, учишься, вот, мне она нравится, так что мне кажется, они более искренние, более честные, чем все остальные. Дай Бог, пусть придут, я буду рада, может быть, что-нибудь изменится. А если они начнут организовать митинг, и вы будете участвовать? Да, пойду, конечно, просто я этим не доверяю, потому что это все под руководством Роберта Кочаряна, а мне не нравится ни он, ни Серж, поэтому или они делали такие вещи, которые противно вообще человечеству, и грабили, и убивали, и нас притесняли, пришлось уехать мне лично с моей семьей в эти годы, так что
я не вижу вообще, не вижу никаких потенциальных плюсов в их приходе. И кроме того, я считаю, что это российское движение, российская пропаганда для того, чтобы установить здесь российское, оно и есть это правление, но для того, чтобы еще более как бы укрепить это. То есть вы против российской имперской политики? Армения была независимой, не подчинялась каким-то внешним силам, понимаете? Чтобы мы сами решали и свою самостоятельность, и свою экономику, не разбазаривали ее налево-направо, потому что всегда получается, что мы во всем виноваты, наши земли отдают и так далее. А вы считаете, что Арцах – это часть Армении, и не надо признавать независимость Арцаха, потому что Арцах есть Армения? Там есть масса источников, тот, кто читает, интересуется, знает это. Конечно, конечно, это часть Армении, и ее надо сохранить. Вот артенский астафаца, если он инч цирагирел иран кунэнан, շատ մարդիկ արդեն ոչ հավատում են, ոչ էլ ինձ թվում է կհավատան։ Ազգի վերածնունդ է պետք, ազգը պետք է հասկանա, որ արդեն ինքը, չգիտեմ, կորչում է, չկա, հասկանում եք։ Բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։